Zorab Mnatsakanyan, anun azganov, mi iprev te Arduz nakharuner Nikola. Vore BBC, ha, Hard Talk. Arachin ankam et hartsazrutsi zamanak sksets anvtangutsyan, anvtangutsyan Artsakhi khagakatsner. Artsakhi khagakatsner anvtangel eyn, apahovel eyn, ev voch men Artsakhi khagakatsner Artsakhum kazmakerpvats er ambogh Hayastani anvtangutyunn u apahovutyunn. Artsakhits sksvats. Et ev paykharn u ambogh imast inknoroshman iravunkner, vor haskanal ya vor mijazgayin termin a gervats a. Եվ նրա երաշխավորողներն էլ էին ակնհայտ։ Այս սրիկաները իջացրեցին նշաձողը, բերեցին, հասցրեցին անվտանգության, և մինչև այսօր նույնիսկ չգիտեն, թե ով է երաշխավորը։ Ռուսական խաղապահուժերն են երաշխավորը։ Իսկ ուր է Ադրբեջանը ստորագրել այդ մանդատը, չի ստորագրել։ Իսկ սրանք պայքարում են, որ Ադրբեջանը ստորագրի այդ մանդատները։ Ոչ։ Հետևաբար սրանց նպատակը աշխարհաքաղաքական, սրանց առաջ խնդիր են դրել, ասում են, լսեք, ձեզ բերել ենք իշխանության, ոչ թե դուք հայ ժողովրդի շահերը առաջտանեք, այլ այն ուժերի, որոնք ձեզ բերել են, դրանք և թուրքերն են, և սորոսներն են, և արևմուտքն է, և չգիտես տարբեր ինչ ծառայություններ։ Հետևաբար դուք կանեք SSS քայլերը, իսկ այդ քայլերը ընդհանրում է այսպիսի գործողություններ, որտեղ հայ ժողովրդի շահերը ընդհանրապես պետքա չլինի, ինչա պետք հայ ժողովրդին։ Ուտել, խմել, քեֆանել, մի քիչ լավ փող ստանալ, աշխատավարձ ստանալ, այդի կապահովենք, մեկա վերջը բոլորիս պարզ է ոնց ալնելու, մի քանի տարի թող լավ ապրեն ավարտվելուց առաջ։ Սա է այդ ուժերի ծրագիրը, կհասնեն իրանք իրանց նպատակին, ոչ, ինչու ոչ, որովհետև ես հույսով եմ և հավատում եմ մեր ժողովրդի իմաստության։ Գոնե վերջի պահին մեր ժողովրդը ոտքի կկանգնի և թույլ չի տա, որ այսպիսի տխրահարճակ վախճան բերեն այս կապիտուլանտները մեր ժողովրդին, մեր 5000-ամյա քաղաքակրթություն ունեցող ժողովրդին։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, այո, ընդդիմությունը ևս պատասխանատու է, բայց ազնիվ լինելու համար ասենք, որ առնվազն 3 անգամ ընդդիմությունը փորձել է հայ ժողովրդին ոտքի հանել։ Ոչ թե եւ վատը որն է, որ մարդիկ մտածել են, որ ընդդիմությունը ուզում է իշխանության վերադառնա։ Ոչ, մենք ինչքան ասել ենք, որ դա չի խնդիրը, իշխանություններին ձեռա տալիս, ասում են, տեսեք, նախկիններն ուզում են վերադառնա։ Նախկինները չեն ուզում վերադառնան, և աշխարհում այդպիսի բան չի եղել, որ նախկինը վերադառնա։ Նույնիսկ Իսրայելում, երբ որ 3 տարի հետո, 4 տարի հետո գնաց հրեա ժողովուրդը նորից Նաթանյահուին հետ բերեց իշխանության, նույնիսկ այդ պարագայում նրանք չէին ասում նախկինները վերադարձան, որտեղ ստերոտիպը սրանք մտցրել են, որպեսզի հայ ժողովուրդը հանգիստ նստի, ոչ մի բան չանի, իրանք հայ ժողովրդի կոպիտ ասած, այսպես ապագան հանգիստ ծալեն դնեն թուրքերի գրպանը, ապագակա ասելով։ Հետևաբար ընդդիմություն, այո, շատ կարևոր անելիք ունի, ես ասեցի նաև, որ դա պետք է լինի հաջորդ անելիքը, պետք է լինի վերջնական և իրատեսական, ոչ թե փորձ, այլ ոտքի կանգնեն 100% վստահ լինելով, որ այլևս հետադարձ ճանապարհ չկա, սրանք պետք է հեռանան, հայ ժողովրդը պետք է այլևս միավորված, համերաշխ, հաջորդ իր բոլոր կառավարությունների նկատմամբ ունենա ծայրահեղ, այսպես հաշվենկատ վերաբերմունք, ծայրահեղ պահանջատիրական վերաբերմունք, և այս իրավիճակից շատ նուրբ, զգուշ, բայց միևնույն ժամանակ համարձակ քայլերով դուրս գանք։ Կա այդ հնարավորությունը, այնպես չի լինում աշխարհում, քաղաքականություն ինքը հնարավորի արվեստ է, ինչքանով որ իրավիճակները բարդանում են, միայն մորթապաշտ և սրիկա ուժերն են գալիս, ասում, դե ինչ անի խեղճ Նիկոլը, մեկը ով էլ լներ սենցար, ոչ, այդպես չի, այդպես չի, մենք 44-օրյա պատերազմում կարենք շատ ավելի լավ վիճակում լինեինք, քան մինչև էդ էր, ավելի տարածքներ ընդլայնեինք։ 44-օրյա պատերազմ, ես մի անգամ ասել եմ, ավելի հեշտ էր հաղթել, քան պարտվել։ Պարտվելու համար ավելի շատ ջանք են գործադրել սրանք, քան հաղթելու։ Ընդդիմություն, այո, շատ կարևոր անելիք ունի, շատ կարևոր, որովհետև եթե չստացվեց այս ողբերգություն, հեղինակը նաև դինելու ընդդիմությունը։